Բարև սիրելի հայրենիք, ես Ռոբ Նեմսայեձեն, ծնված Երևանում և շատ մաքրասեր հայ։ Մի հարց. ո՞նց եք կարծում, դրախտում տեղ ունի մարդ, ով իր աղբը գցում է ուր որ պատահի։ Ես կարծում եմ, որ նույնիսկ Աստված չի սիրի նմաններին։ Մանրուք համարվող ծխախոտի բիչոկը ամենամեծ աղբն է, մի մոլորվեք։ Իսկ ձրի տոպրակը թանկարժեք դարձնելով երկրում աղբի խնդիրը չի լուծվի։ Պահանջում եմ յուրաքանչյուր գործարար աղբարկղ ունենա մուտքի դիմաց և որ պատասխանատու լինի դիմացի տարածքի մաքրության համար։ Եվ մինչև ամենուր աղբ չթափելը և մեր երկիրը մաքուր պահել տարրական բանը ազգովի չսովորենք, ավելի վեհ գաղափարների արժանի չենք դառնա։ Երկրի աղտոտվածությունը ազգի կրթության մասին է խոսում։ Մենք փնթի չենք և հաղորդումս ընդունի առայժմ որպես խնդրանք։ Այս պայքարը նպատակ ունի, կողքերդ մի նայ, բերեք սկսենք ինքներս մեզնից։ Շնորհակալություն ուշադրության համար։